Բոլորիս տրամադրությունը արդեն ամառային է, իսկ այդ նշանակում է, որ բոլորս ուզում ենք գնանք հանգստանալու մեր ուզած տեղերը, բայց միակ տարբերակը բաժանորդագրվելն է։ Բաժանորդագրվի Նոր Ալիքի YouTube-ի ալիքին, գրի կոմենտ, սեղմիր զանգակի վրա ու անպայման այս տարի կգնաս քո երազած տեղը։ Նորմալ տեղ երազել եմ Սոչի։ Եվ այսպես, քանի որ այսօր մեզ հյուր է Նեմրա խմբի մենակատար Վանը, մենք չէինք կարող չունենալ երաժշտական համար։ Երևի բոլորիս է ծանոթ է այսպիսի մի ֆորմատ, երբ հաղորդմանը գալիս են հյուրեր եւ պետք է գուշակեն ինչ-որ տարբեր երգեր։ Եվ այսպես պատկերացրեք Ուգադա երգը հաղորդումը առաջին ակումբի բեմում, իսկ բեմում են Բեյբութը, Գրիգը, Մկո եւ Նարինեն ձեր բարձր ծափահարություններով։ Բարի երեկո։ Բարի երեկո, դուք դիտում եք Ուգադա երգը հաղորդաշարը։ Ուգադա երգը հաղորդաշարի հոբելյանական 5442-րդ թողարկումը։ Դե ինչ, այստեղ եմ ուզում հրավիրել մեր այսօրվա մասնակիցներին, ովքեր իրենց դրել են Շազամի տեղը եւ կփորձեն գուշակել այսօրվա երգերը։ Բարձր ծափերով դիմավորենք։ Բանկ։ Տղա ջան, սա թույն օղակ հաղորդաշարը չէ։ Մի հատ օղակը թուլացրա, կենտրոնացի, որովհետև սա Ուգադա երգը հաղորդաշարն է։ Տարարա, տիրարա, տիրիրի, տիրիրի, Առանց երկար բարակ ժամանակ ձգելու, ճիշտ ժամանակն է ներկայացնել մեր այսօրվա մասնակիցներին։ Խնդրեմ, ներկայացեք։ Նախ բարի երեկո։ Երաժշտագետ, երաժշտական գիտությունների թեկնածու, դաշնամուր լարող։ Ի դեպ, դաշնամուր լարողները ավելի քիչ են Հայաստանում, քան հովազները։ Վիլհելմ Բախ։ Շնորհակալություն։ Վիլհելմ Բախ, ծափարենք։ Վիլհելմ, Վիլհելմ, ասացեք խնդրեմ, դա ձեր իրական անունն է։ Ոչ, դա իմ իրական անունը չէ, դա իմ կեղծ անունն է։ Ուղղակի իմ իրական անունը ոնց որ չէր համապատասխանում իմ երաժշտական բարձր ճաշակի հետ, հասկանում եք, հա։ Եվ ես 6-րդ դասարանից որոշեցի դառնալ Վիլհելմ Բախ։ Այդ դեպքում ինչ է ձեր իրական անունը։ Թաթուլ Բոկայի Ասատրյան, հա։ Քաղաք Սպիտակ։ Ի դեպ, ես ստեղծել եմ երաժշտության մեջ նորարարական մի բան, հա, հեղափոխական մի բան, երաժշտության մեջ ստեղծել եմ 8-րդ նոտան, ծյան։ Ծյա։ Կյանքում չեմ լսել։ Ծյա։ Չեմ լսել։ Ոնց չեք լսել։ Դո, ռե, մի, ֆա, սոլ, լա, սի, ծյա։ Ծյար։ Վիլհելմ։ Ծակիր ականջը, Սարա։ Հերիք չէ, ազնվական ազգանունը փոխել ես։ Հələ դրան այտենց անուն ազգանունը մռույում 36 000 արա։ Լավ, լավ, հանգստացա։ Հանգստացեք, Վիլհելմ, շնորհակալություն։ Տիկին, դուք ներկայացեք։ Նախ այստեղ տիկին չկա, հա, ինքս օրիորդ եմ, օրիորդ Մարետա, 45 տարեկան, երբեք չեմ եղել ամուսնացած, բայց ամեն վայրկյան, ամեն պահ, ամեն տեղ պատրաստ եմ ամուսնության։ Ես ձեզ ավելին ասեմ, նույնիսկ հետս քող եմ պահում, մարդ ես էլի, բա որ մեկը կպավ։ Տեսեք, ուրեմն համաստեղությամբ ինքս կույս եմ, համատեղել եմ ցանկացածի հետ։ Շատ եմ սիրում լսել Մելաձե եւ պատրաստել Նապոլեոն։ Զորավոր։ Էդ մեկը իմն էր։ Վիլհելմ, սթրվեք ձեր տեղը, շարունակում եք։ Ես մի բան ասեմ, մայրիկ ջան, որ ծանոթանալուց մի քիչ բան պատմես քո մասին, կարող է ամուսնանաս։ Ավելի զուսպ։ Վիլհելմ։ Վիլհելմ։ На место։ Տիկին, օրիորդ, ո՞րն է ձեր տղամարդու իդեալական կերպարը։ Այ, ես շատ եմ սիրում սենց բոյով, բարակ ոտերով, մազերը սենց բաներ արած, փայլուն կոստով տղեքին։ Շատ շատ անկապ ճաշակ ունեք, Մարետա։ Բայց այնուամենայնիվ ծափարենք մասնակցին։ Վիլհելմ։ Վիլհելմ։ Շարունակում ենք, դուք ներկայացեք։ Ես, ախպեր։ Դուք։ Բաբկեն անունս։ Գեշ տրամադրված եկել եմ, միլիոնը տանեմ տուն։ Բաբկեն, սա ով է ուզում դառնալ միլիոնատերը չէ։ Սա Ուգադայ երգը հաղորդաշարն է։ Տարարա, տիրարա, տիրարա, տիրարա։ Այ այդ հենց ծյան էր։ Ինչ եք անելու հաղթանակից հետո։ ՎՊ 43 47 80 L 027։ Ինչ է դա։ Վարկից պայմանագրի կոդն է։ Բաբկեն, բաբիկ, հասկացեք, եթե այս հաղորդման մեջ փող լիներ, հյուր դուք չէիք լինի, առավել ևս վարողը ես չէի լինի, Խորեն Լևոնյանը կլիներ, նենց որ հանգիստ կանգնեք ձեր տեղը։ Ճիշտ ժամանակն է, որպեսզի ես ձեզ Երեք, էլի մի հատ բան Այո։ ասեմ, հա, ես էս տխմարի հետ պիտի մրցեմ, ճիշտ եմ ասում։ Հա, դու ոնց կարաս իմ հետ մրցես։ Դու մաքսիմում իմ հետ մրցես հիվանդանաս։ Օկտաֆոնը չխառնես արայի։ Սոլի բանալիս կտամ գլխիդ։ Կարող եմ մի հատ թարս։ Պարոնայք, Թարս։ պարոնայք, Թարս։ Վիլհելմ, Վիլհելմ, Թարս։ պարոնայք։ Ուշադիր եք, ինգեր։ Հա, հանգստացեք, կանգնեք ձեր տեղը, արդեն ժամանակ չկա, այս չոր նկարում է։ Վիլհելմ, կանգնեք ձեր տեղը։ Ճիշտ ժամանակն է, որպեսզի մենք առանց երկար բարակ ձգելու, Վիլհելմ, ալո։ Մենք այսօր մրցելու ենք կարգին հաղորդում, երգեր իմ կատարմամբ, դասական, ձայներ ինտերնետից եւ հայտնի հիթեր բաժիններում։ Վիլհելմ, քանի որ ամենա Վիլհելմը դուք եք, ընտրեք։ Գիտեք ինչ, դասականը, եթե կա միտեղ դասական, ինչպես էլ Չայկովսկին, ես ճիշտ ասած այդտեղ բան եմ անում, ճիշտ ասած բանկի հարևանությամբ եմ ապրում։ Վիլհելմ, առանց ճլելու ընտրեք։ Դասական։ Դասական։ Վիլհելմ։ Վիլհելմ։ Վիլհելմ, դուք երաժիշտ եք ու չեք կռահում Մոցարտին։ Այսինքն չեմ կռահում, այսինքն չեմ կռահում։ Ես ուղղակի վայելում էի տխմար։ Պարոն, խաղի կանոններով չեմ վայելում, եթե գուշակում եք, սեղմում եք այս անտեր կոճակը ու ասում եք ճիշտ պատասխանը, երգը ընդհատելուց հետո։ Մերկան, բայց ես ում դռան շունն եմ, որ Մոցարտին ընդհատեմ, եկեք դա հասկանանք, հա։ Ես Սալիերին եմ, ով եմ ընդհատեմ Մոցարտին։ Վիլհելմ, ամենայն սրտի կորովով դա ես թքած ունեմ դրա վրա։ Մարետա, ընտրեք հաջորդ կատեգորիան։ Ես ընտրում եմ երգեր իմ կատարմամբ։ Но я в тысячу раз обрывал провода, сам себе кричал, ухожу навсегда. Непонятно, как доживал до утра. Салют, Վերա, Վալերի Մելաձե, Салют, Վերա։ Տիկին, որ գրված է երգեր իմ կատարմամբ, դա նշանակում է, որ ես պետք է կատարեմ։ Ես չհասկացա, եթե գրված է, թող նենց գրված լիներ, որ ես հասկանայի, այսինքն գրված էր իմ կատարմամբ, ես հասկացա, որ դա իմ կատարմամբ է, նենց աներ, որ ես հասկանայի, որ դա ձեր կատարմամբ է։ Սաղ կյանք սենց փրփուրներից ես կախվել, դրա համար տունն ես մնացել։ Կուսարած։ Լավ, մի հատ հանգստացեք, կենտրոնացեք։ Ինձ ազդվեցի։ Ոյ, քրտինքը տվեց։ Հանգստացեք։ Ես երգում եմ, դուք գուշակում եք, պատրաստ եք։ Բայց կներեք, մի փոքր վատ եմ երգում։ Ամեն դեպքում գնացինք։ Նա նա նայ, նա նա նայ, լայ լա լա լայ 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 լայ, նա նա նայ, նա նա նայ, լայ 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 լայ։ Արկածի դու մի կան սարերով ձորերով։ Չէ, Ֆրեդի Մերկուրի Show must go on։ Է։ Դե ասեցի վատ եմ երգում։ Մի վայրկյան, նա տխմար, հարգելի տխմար, Այո։ փայլուն տխմար, ուրեմն Ես Մերկուրիին ծանոթ եմ, հա, այսքան ժամանակ մեզ ծանոթ եմ, Մերկուրի շոմազ գոնե այդպես չի սկսում, այսպես է սկսում, empty spaces, հիմա շարունակեմ էլի, հա, այդ Ավացյանին չեք դիմանա, այդպես չի սկսում, հա։ Չեք ուզում, մի ընտրեք, ես ասեցի, ես վատ եմ երգում, չեք ուզում, մի ընտրեք։ Հա, այսինքն վատ երգելն է, հա։ Լավ, ես պրինցիպը հասկացա, ես էլ եմ ընտրում երգեր ձեր կատարմամբ։ Գնացինք։ Նա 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 նի նա նի նա նի նա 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 նա։ Beatles Yesterday։ Ճիշտ է, իհարկե, իհարկե, Beatles Yesterday հայտնի խմբի հայտնի կատարումը, ծափարենք։ Վիլհելմ։ Ախպեր, կանչի սկսենք էլի, ներվայնց է լեզվից ծերին էր արա, ոնց չասի։ Քո լեզվի ծերին հա մաքսիմում քյաբաբ է լինում։ Արա ջութակ դու կարող ես խառնես։ Պարոն Հայկ, Թարս։ Պարոն Հայկ, Թարս։ Պարոն Հայկ, հանգստացեք, Մարետա, շարունակում ենք ձեզ հետ, ընտրեք կատեգորիան։ Երգեր ձեր կատարմամբ։ Չենք կարող ընտրել տարբերակը, բայց կարող ենք ընտրել օրինակ կարգին հաղորդում։ Եկեք ընտրենք։ Բայց կներեք, էլի կարգին հաղորդում, որ կարգին հաղորդում է։ Վիլհելմ։ Տարբեր կարգին հաղորդումներ կա, օրինակ երաժշտական փոստար կղնե կարգին հաղորդում, հա։ Երգերքոսն է կարգին հաղորդում։ Վիլհելմ։ Shut up։ Կարգին հաղորդում։ Պիշ։ Քրիս դե Բուր, Lady in Red։ Ոչ, սխալ է։ Ոչ, որովհետև ես ասեցի, այս փուլում բոլոր երգերը հնչել են հենց կարգին հաղորդումում։ Լսենք ճիշտ պատասխանը։ Լեռնիկ in Red is Հա, ես հիշեցի, ես էսի ժամանակին շատ եմ նայել, շատ շատ սիրում էի միջալոցյան, որ ասում է, «Չաղո, ստե քո կարծիքը ոչ մեկ չի հարցնում»։ Կամ են մեկը, «Հենց անիվ եմ ուզում, հենց անիվ եմ ուզում»։ Մի հատ է կա, էն էշ մարդդ կարում ա սենց անի, էն էշ մարդդ կարում ա սենց անի։ Ֆերդինանդ։ Հիշեցի ես քանելը որ։ Նկատել եք Մարետայի մոտ կարգին սրացումները։ Լավ, բաբիկ, Զուսպ ավելի։ Այդ Բաբիկ։ հեծանիվից ես էլ եմ ուզում։ Հեծանիվից Վիլհելմ։ Ախպեր, ես չեմ խաղում։ Խաղում եք։ Խաղում եք։ Հենց դուք էլ ընտրեք։ Հա։ Հա։ Ձայներ ինտերնետից։ Ձայներ ինտերնետից գնաց։ Հոպ, նանի նա, նանի նա, հոպ, նանի նա, նանի նա, հոպ։ Արուս Կավկազ, հոպ, նանի նա։ Ճիշտ է։ Արուս Կավկազը որ Արուսն է, որ դու սա անտակ հարցեր ա տալի, էտա։ Ոչ, Վիլհելմ, այդ Արուսը չի, հա։ Մարետա, թույլ տվեք հարցնել, թե որտեղից գիտեիք այս երգը։ Ճիշտն ասած, ես տանը իրա ռեցեպտով եմ պատրաստում։ Իսկ կարող են հենց ստացվի, ասենք, գնանք մեր տուն, կարգին հաղորդում նայելով, տենց մի հատ ուզբեկական փլավ սարքես, մատներդ հետ ուտեմ, ոտի։ Ոչ, երիտասարդ, դուք ընդհանրապես իմ ճաշակով չեք։ Հա, բայց Յանի, դե ինչ կա ճաշակի, ասենք կարանք օրիորդով առանձնանանք, տիկինով հետ բերենք։ Ոյ Աստված։ Ջան, ինչ է Այդ հերիք է, հա, օրիորդին բանն է, կանոթը պատկատերը բաներ կամ խաղ խաղ ենք, դե ստեղի տեղը տի։ Արա դու ես խառնվում, այ պկու։ Այդ ինձ ասիր պկու։ Հա։ Լսի դաշնամուրի պեդալ։ Քեզ կգցեմ քացոց տակ, այսպես կսխմեմ, այսպես կսխմեմ, այսպես։ Եկա վրես, այսա վրես, այսա վրես։ Ինչ արա, ինչ արա, ինչ արա։ Արա, մեկ տեղն է արդեն, ես տանտել եղա 5847 հաղորդում ինչ ասես տեսան, կանգնի տեղդ Վիլհելմ։ Արկապազդուկներդ կճպես։ Արա, զուտ, կանգնի տեղդ Վիլհելմ։ Դուք հեռացված եք այս փուլից։ Խի։ Տենց եմ ուզում, հեռացված եք այս փուլում։ Վիլհելմ, ցույց մի տվեք բաներ, որ չեք կարող անել, կանգնեք ձեր տեղը։ Վիլհելմ, ընտրեք։ Վիլհելմ։ Ինչ ելոց, ես նկատեցի ձեր ձայնալարերը ոնց մի քիչ ընկած էին։ Հիմա այս մատիկներով կարող եմ ձեր ձայնալարերը սենց շատ լավ ձգել։ Մինչև ծյա կարամ ձգեմ, էլի։ Մարեցյա։ Չէ, լավ է։ Վիլհելմ։ Թողեմ, հա։ Մեջքդ նավսակի պահի, բայց։ Վիլհելմ։ Հա։ Հիշեցնեմ, որ դուք նկարահանման եք։ Եվ ընտրեք կատեգորիան։ Դասական։ Դասական չենք կարող ընտրել։ Ինչի՞։ Տենց եմ ուզում։ Դե հա, ինչ հայտնի երգեր։ Հայտնի երգեր, հայտնի երգեր։ Հա, հայտնի երգեր։ Գնացինք։ Վայ, շան տղալն եմ արա։ Արա հենց մի պտի հելնե արա։ Մորը սիրած երգի վախտ արա։ Յուրգեն, էսա հայտնի երգ հա։ Էսա հայտնի, հայտնին Մոցարտն ա, հայտնին Բախն ա, հայտնին Վանն ա Նեմրայից վերջի վերջո իմ սիրելի իմ վարպետը, հա։ Վիլհելմ, եթե հիմա չպատասխանեք, հայտնին ո՞րն ա։ Վիլհելմ, եթե հիմա չպատասխանեք, դուք լքում եք խաղը։ Օքսի Ավդալյան, այսքան տարի սիրտս չես բացել, ես քո պես սիրուն հայ։ Վիլհելմ։ Չի կծում, չի կծում։ Վիլհելմ, Վիլհելմ։ Ճիշտ էր ու բոլորիս հետաքրքիր է, թե որտեղից գիտեք այդ երգը։ Ոնց, մեջը ծանոթ կա։ Լուրջ։ Բա, էսքան ծարի։ Ընկեր, հա? Չեմ խաղում ես։ Իհարկե, խաղում եք, ընտրեք։ Ուրեմն կընտրենք երգեր ձեր կատարմամբ։ Երգեր իմ կատարմամբ, Այո։ գնացինք։ Of course։ Չկա տարբերակներ, հա։ Պետք է Պտի կար մեջ, պտի։ Դե գուշակելու համար պետք է իմանան, չէ՞ որ գուշակեն։ Էս ո՞ր երգն ա։ Օրանգեր չգիտեմ որ երգն ա, երեկ մոլի ֆուդ կորտում եմ լսել, երեկ վանից հետ եմ ման գալի։ Ասի կարող է դուք իմանաք։ Լավ, չգիտեք, չգիտեք, Բաբկեն, Բաբիկ, Բեյբը։ Հանգստացիր, արա։ Այ, Ձայներ ինտերնետից։ Գնացինք ձայներ ինտերնետից։ Մարետա, բոլորի փայլող աչքերից ես հասկանում եմ, որ սպասում ենք լսել ճիշտ պատասխանը։ Որ ես չգիտեմ, ես միամիտ եղավ, իմ աչը թուլ ա։ Շան տղալն եմ, ձև չի չիմանաս։ Վայ, արա։ Ռիզնա, արա යավնի գիտի ընկեր։ 45 տարեկան օրիորդը ոնց կարա չիմանաս հիմնը իրանց։ Էսի որ տղես մտնում ա զուգարան էս ձենն ա։ Բաչոկի ձեն։ Ցավոք, ոչ Վիլհելմ։ Այնուամենայնիվ շարունակում ենք։ Ընտրեք։ Ես։ Իհարկե։ Դասական կարանք ընտրենք։ Կարանք ընտրենք։ Ինչ ենք տռսնում դասական։ Դասական։ Վիլհելմ, էլի գիտեք, բայց վարպետին չեք ուզում ընդհատեք, հա։ Զուակը իրանց եմ տանջում։ Գնաց։ Բեթհովեն։ Հա դու Բեթհովենին ուր դες գիտես, այ սկունս։ Արա ճշտով դու Բեթհովենին ուր դու գիտես, այ սկունս։ Դու Բեթհովենին որտեղից գիտես, այ սկունս։ 10 տարի է լսում եմ ես։ Արա որտե՞։ Բանկի սպասազանգն է։ Վիլհելմ։ Ստաց, եղբայր, այսօր քանիսն է ամսի։ 21-ը։ Չորեքշաբթի։ Վայ, շան տղալն եմ, վարկիս օրն է Արա ինչ վարկ որ գնա Ախպեր, տերմինալ հանում է, եք, ներվերս ներվերս գալիս ում եք մեր այստեղ, ես չեմ հասկանում, մեկը վարկիս օրն է, մեկը Էս մյուսն էլ թե հենց է ուզում հենց է ուզում հենց է ներվերս կերակա 5647 հաղորդում ինչ հյուր ասես չենք տեսել։ Դեպք ա եղել, որ ես այստեղից վարել եմ, եկել եմ այդտեղ 3 հոգու տեղ խաղացել եմ, ձեզնից լավ եմ խաղացել։ Ասեմ մի անգամ դեպք ա եղել, որ ես այդտեղից վարել եմ, մասնակցել եմ Վեդրոն, աստիճանը ու շենքը, արա շենքը քեզնից լավ էր խաղում, արա։ Ով եք դուք, պապ չէ։ Արա ես խիստ բոռու չգնաց, արա, ես կանչում էին, արա։ Մատերս հələ ուժի մեջ է։ Ասեմ կարող է всё-таки լարենք, հե։ Դրա Նայում ես առաջին ակումբը ու միշտ ասում ես, բա ես ոնց գամ դահլիճից նայեմ այս սիմպատիշնի դեմքերին, ասում ենք ձևը, ներքևը լինք ա դրած, պարզապես գրանցվեք ու եկեք։ Մուտքը դեռ ազատ է։ Դեռ։ Դեռ։